Կառավարության նախաձեռնությամբ այսօր հրավիրվել է ազգային ժողովի արտահերտ նիստ, որի օրակարգում երկու հարց է, որոնք պետք է քննարկվենք եւ քվեարկենք երկու ընթերցմամբ։ Օրակարգը ձեզ բաժանված է։ Խնդրում եմ տեղադրել քարտերը եւ նախապատրաստվել գրանցման գրանցում։ Գրանցվել է 80 պատգամավոր վարման կարգով։ Խնդրեմ, պարոն Մինաս։ Միացեք պարոն Մինասյանին բարձրախոս։ Հարգելի հայրենակիցներ, որ այսօր օրակարգ է բերվել մի հարց, որը մեր գնահատմամբ չի համապատասխանում Հայաստանի Հանրապետության Սահմանադրության և Սահմանադրական դատարանի որոշման պահանջներին, այն համարում ենք հստակ հանցագործություն և դրա շրջանակներում քննարկվող հարցերը բնականաբար չեն կարող լինել օրինական։ Երկրորդ կարևոր խնդիրը այն է, որ մենք հետամուտ ենք լինելու այս հարցի հետագա իրավական տասկին, Հանրապետության նախագահի ուշադրությունն ենք հրավիրում և պահանջելու ենք նրանից նաև համապատասխան ընթացակարգով վիճարկում այս հարցի։ Մյուս կարևոր խնդիրը այն է, որ Հայաստանի իշխանությունները այդպես էլ չեն հասկանում առաջնահերթությունները և արդեն 12-րդ օրն է, որ մենք պահանջել ենք ազգային անվտանգության տնօրենի, արտաքին գործերի նախարարի, պաշտպանության նախարարի և այլ բարձրաստիճան պաշտոնատար անձանց ուղիղ մասնակցությամբ իրականացնել քննարկում։ Մինչդեռ այս օրերին մենք տեսնում ենք, ինչ լարված իրավիճակ է առաջանում և ոչ միայն Էրդողանի հետ սիրախաղերը, այլ նաև հարգելի պարոն Մինասյան, հիմա կավարտեմ, այլ նաև Ալիևի վերջին հայտարարությունները հստակ մատնանշում են այն մասին, որ մենք գործ ունենք մեր պետության առաջնահերթություն համարող անվտանգության խնդիրների հետ։ Ելնելով այս ամենից, Հայաստան խմբակցությունը չի մասնակցում այս ապօրինություններին։ Շնորհակալություն։ Վարման կարգով Հայկ Մամիջանյան, լրություն դահլիճում։ Հաշվի առնելով, որ այսօրվա օրակարգում ընդգրկված հարցերը առաջին հերթին իրենց ընտրությունը, թե համայնքների և թե խոշորացման տրամաբանության ընտրությունը պարզ տեսանելի քաղաքական, խիստ քաղաքական անցանկալի տիմ ղեկավարներին հեռացման նպատակ է հետապնդում, ինչպես նաև միանալով Հայաստան խմբակցության հնչեցրած առաջարկներին, պատիվ ունեմ խմբակցությունը նույնպես չի մասնակցելու այս հարցի քննարկման։ Շնորհակալություն։ Լրություն դահլիճում։ Հարգելի գործընկերներ, հարգելի պատգամավորներ, գլխադասային տարածքային կառավարման, տեղական ինքնակառավարման, գյուղատնտեսության և շրջակա միջավայրի պահպանության հարցերի մշտական հանձնաժողով